Շնորհակալություն։ Հարգելի հայրենակիցներ, նախ կարճ գնահատական տանք, ինչ իրավիճակ է ստեղծվել զինված ուժերում, թեկուզ կարծում եմ, որ մեզ բոլորիս համար այնքան ցավալի հարց է, որ մեզանից յուրաքանչյուրը ծառայել է զինված ուժերում և մեզանից յուրաքանչյուրի համար թանկ է հայկական բանակը։ Առաջինը դա քաղաքական առումով կադրային փոփոխությունները, արագ քաղաքականացվել են նաև զինված ուժերի զորային կառույցը և դրանով իսկ ստեղծել պայմաններ, որպեսզի հետագայում քաղաքական ճնշումների ներքո զինված ուժերի զորային կառույցը ենթարկվեն այսօրվա քաղաքական իշխանությունների։ Երկրորդը կազմակերպչական բնույթի բավականին փոփոխություններ են տեղի ունեցել, որոնք որ ազդել են կառուցվածքային գործունեության և նաև զինված ուժերի զարգացման, զինված ուժերի սպառազինության և ռազմական տեխնիկայի պետական ծրագրի իրականացման վրա։ Եվ երրորդ ուղղությունը դա կարգապահությունն է, կարծում եմ, որ զինված ուժերի վերաբերյալ տեղեկատվական ամբողջ համակարգը գործընթացը վերացվել կենցաղային մակարդակի և դա բավականին լուրջ ազդեցություն է ունեցել զինված ուժերի կարգապահության վրա և այդ ամենը նաև զուգորդվելով Հայաստանի Հանրապետության իշխանությունների իրավիճակային գնահատման ոչ ադեկվատ պահվածքի, ռազմաքաղաքական իրադրության ոչ ճիշտ գնահատման, պատերազմական գործողությունների տարբեր հատվածներում, տարբեր ժամանակահատվածներում ոչ ճիշտ որոշումների ընդունման, այսինքն ասել է, թե այս ամենը ազդել են զինված ուժերի հիմնական գործունեության և նրա առջև դրված խնդիրների իրականացման համար։ Այսօր բավականին լուրջ իրավիճակ է ստեղծված և եթե ես երեք ուղություններ վերցնեի, ինչ պետք է անել, որպեսզի Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրականացնեն այդ բարեփոխումները և այդ բարեփոխումների շրջանակներում, ասենք, իրենց զարգացումը ապահովեն։ Առաջինը, ստեղծված իրավիճակում անպայման անհրաժեշտ է իրականացնել պաշտպանական ռազմավարական վերանայում և այդ վերանայման արդյունքում կազմել բարեփոխումների հայեցակարգը, այնինչ տարբեր մարդկանց, վարչապետին այսօրվա կառավարության աթոռին նստած անձնավորությանը, պաշտպանության նախարարին տարբեր հարցադրումների ժամանակ մենք զգացել ենք, որ այդ հայեցակարգը գոյություն չունի, չնայած որ 1.5 տարի դրա մասին խոսում են, այնինչ զինված ուժերի զորային կառուցում այդ մեթոդաբանությունը կա, այդ գործընթացը սկսվել է, բայց աջակցություն չստանալով մեր երկրի ղեկավարության կողմից այդ պաշտպանական ռազմավարական վերանայումը կարծես թե կանգ է առել և դրա շրջանակներում հստակեցում է պետք և պետք է արագ հրամանատարական ուղղահայացի շրջանակներում լուրջ և խիստ միջոցներ ձեռնարկել ուղղահայացը կառուցվածքային կազմակերպչական գործունեությունը իրականացնելու համար։ Երկրորդը, զինված ուժերը առօրյա գործունեության մեջ զբաղում են ուսումնադաստիարակչական գործունեությամբ, անչափ կարևոր է, որպեսզի բարձրացվի բանակի ոգին, բայց բանակի ոգին միայն տեղից չի լինում, այսինքն պետք է ուսումնական գործընթացը ամբողջությամբ ընդհաստրվի, դաստիարակչական աշխատանքները համապատասխան ընթացստրվեն, սկսած զինվորի անհատական պատրաստությունից և վերջացրած նաև տարբեր ստորաբաժանների և զորամասերի ներդաշնակման դաշտային վարժվածության։ Իհարկե դրա վրա կարող է որոշակի բացասական ազդել այն աշխարհագրական կոնֆիգուրացիան, որ սահմաններում ստեղծվել է և մարտական հերթապահության իրականացման գործընթացում, բայց զինված ուժերի համար մեծ և դժվար խնդիր չէ, նաև պաշտպանական կառույցները, հատկապես ռազմավարական առումով
ամենակարևոր աշխարհագրական դիրքերը զբաղեցնեն, այնտեղ մինիմալ պաշտպանություն իրականացնեն եւ այդ պաշտպանության ընթացքում հակազդեն հակառակորդի գործողություններին։ Հավատացեք, որ զինված ուժերի հրամանատարական կազմը եւ նաեւ զինվորները ունակ են այդ ամենը իրականացնելու, պարզապես պահանջ կոտություն է պետք եւ պետք է նաեւ պետության կողմից աջակցություն։ Եվ իհարկե, որը երրորդ խնդիրը, որը որ մի քիչ երկարատև պրոցես է, դա սպառազինության եւ ռազմական տեխնիկայի ժամանակակից խնդիրների իրականացումն է, պետական ծրագրի իրականացումն է։ Ես տեղեկություն չունեմ եւ այստեղ պետք էլ չէ դրա մասին երկար խոսել, բայց կարծում եմ, որ մեկ ընտրական պրոցեսում 4-5 տարվա ընթացքում արագ կարելի է այդ ամենն իրականացնել։ Մանավանդ որ նախկինում երկար տարիների ընթացքում բավականին լուրջ հիմք է ստեղծվել նաև հայրենական սպառազինության արտադրության մեջ, գիտահետազոտական, փորձակոնստրուկտորական աշխատանքները ծավալված են եւ տարբեր նույնիսկ պաշտպանության նախարարության ոչ ենթակա տարբեր կազմակերպություններ դրանով զբաղված են եւ վերջին ArmHitec ցուցահանդեսը ցույց տվեց, որ աշխատանքները իրականացվում են, այն ինչ որ երկար տարիների ընթացքում մեր ժամանակահատվածում սկսվել է, այսօր այդ աշխատանքները շարունակում են, բայց սպառազինության եւ ռազմական տեխնիկայի ձեռբերման վրա լուրջ ուշադրություն է պետք, որովհետեւ դրա համար պետք է նաեւ մասնագետների պատրաստություն, որքան որ արագ մենք կարողանանք ներկրենք կամ արտադրենք տեղում, այնքան արագ էլ մեր մասնագետները կպատրաստեն այն գործածելու համար։ Սրանք են այն երեք կարևոր ուղղությունները իմ տեսանկյունից, որ մենք պետք է առաջիկայում իրականացնենք բանակը եւ բանակի մարտունակությունը վերականգնելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն գեներալ, կարծում եմ